Հարմավիճ քրեակատարողական հիմնարկում կոնկրետ ինչ է արվել կալանավորների մասով ըստ լրագրողի հարազատների միջոցով ահազանգում են որ ոչ բոլոր դեպքերում են ականջալուր լինում գանգատներին եւ առհասարակ կոնկրետ կան կալանավորներ որոնք թեստավորվել են Շնորհակալություն հարցադրման համար Մի փոքր գամ ավելի սկզբից արտակարգ դրություն հայտարարելու որոշման մեջ քրեակատարողական հիմնարկի առանձնահատկությունները հաշվի առնելով նախատեսվել էին որոշակի սահմանափակումներ, որոնք բխում էին եւ դատապարտյալների եւ կալանավորների եւ նրանց մերձավոր ազգականների շահերից։ Մասնավորապես որոշմամբ նախատեսվում էր, որ արգելվելու էին տեսակցությունները, բացառությամբ իհարկե տեսազանգի, որովհետեւ այս կերպ մենք փորձել էինք հնարավորինս նվազ միջամտություն կատարել դատապարտյալների եւ կալանավորված անձանց արտաքին աշխարհի հետ կապի իրավունքի կոնտեքստում, այսինքն նրանք գոնե տեսազանգով կարող են իրենց մերձավոր ազգականների հետ հաղորդակցվել։ Շփման մեկ այլ միջոցը քրեակատարողական հիմնարկ հանձնուկներ, ծանրոցներ, փաթեթներ բերելը, կառավարության որոշմամբ սա ևս նախատեսվեց որպես ուղակի արգելք, որովհետև սրանով կարող էինք վարակի ներթափանցման դեպք ունենալ քրեակատարողական հիմնարկ, և որպես ուղակի արգելք նախատեսվել էր կրոնական ծիսական այս միջոցառումներին մասնակցությունը, քանի որ դրանք հիմնականում բազմամարդ են լինում և կարող է կրկին վարակի թափանցման տարածման խնդիր ունենայինք։ Հաշվի առնելով քրեակատարողական հիմնարկի առանձնահատկությունները, այս սահմանափակումներն առկա են։ Ինչ վերաբերում է հանձնուկներով, օրինակ մատնանշեցիք ծխախոտի դեպքը մասնավորապես, բնականաբար եթե առկա է հանձնուկներ, փաթեթներ, ծանրոցներ ստանալու արգելք, ապա սա ամբողջական արգելքի մասով է և առանձին կարգավորումներ բնականաբար չեն նախատեսվում առանձին ապրանքների և իրերի համար։ Բնականաբար կարող է մտահոգություն առկա լինել եւ ազատություն ձեռքված անձանց եւ մերձավոր ազգականների մոտ, սակայն բոլորս պետք է քաջ գիտակցենք, որ այս սահմանափակումները բխում են հենց մեր իսկ հարազատների շահերից, որովհետեւ եթե առկա լինի շփում քրեակատարողական հիմնարկի աշխատակիցների կամ դատապարտված անձանց հետ, այնպիսի անձի կողմից, որը կարող է վարակի տարածման աղբյուր հանդիսանալ, ապա սրա արդյունքում բնականաբար մենք կարող ենք ունենալ վարակի դեպքեր։ Վարակի դեպքերի կանխման նպատակով է, որ մենք հանցնուկներ, ծանրոցներ և փաթեթների մուտքը արգելել են քրեակատարողական հիմնարկներ։ Ինչ վերաբերում է հնարավոր դեպքերին քրեակատարողական հիմնարկների, պետք է նշեմ, որ արդարդացության նախարարությունը առողջապահության նախարարության համատեղ բավական կանխարգելիչ միջոցառումներ է արդեն ձեռնարկել և շարունակում է ձեռնարկել քրեակատարողական հիմնարկներում, իրականացում են ախտահանիչ նյութերով սանիտարական մաքրումներ քրեակատարողական հիմնարկներում, ընդ որում սա ոչ միայն վերաբերում քրեակատարողական հիմնարկների ադմինիստրատիվ հատվածին, այսինքն վարչական աշխատողների համար նախատեսված հատվածին, այլ նաև բնակելի գոտիներին, որտեղ գտնվում են կալանավորներն ու դատապարտված անձիկ։ Դատապարտված անձանց և կալանավորների շրջանում իրականացվում են բացատրական աշխատանքներ, որոնք միջոցով նրանք հիգիենայի կանոնները պահպանելով և շփումը նաև կրճատելով այլ դատապարտյալների և կալանավորված անձանց հետ կարող են խուսափել հնարավոր վարակի դեպքերից։ Ունենք նաև էլեկտրոնային ջերմաչափեր քրեակատարողական հիմնարկներում, որոնց միջոցով քրեակատարողական հիմնարկ մուտք և ելք ունեցող բոլոր անձանց կատարվում է ջերմաչափում։ Կա թվով 14 ջերմաչափեր, արմավիր քրեակատարողական հիմնարկում պետք է նշեմ, որ առաջին հիմնարկն էր հենց արմավիր քրեակատարողական հիմնարկը, որտեղ մենք այս միջոցը կարողացանք ձեռք բերել, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ լրակազմը բավական մեծ է և պետք է պատշաճ գոնություն ցուցաբերենք այս տեսանկյունից։ Կանխարգելիչ բոլոր միջոցառումները շարունակվում են իրականացվել, քրեակատարողական հիմնարկից դուրս եկող դատապարտյալներին, կալանավորված անձանց և նաև մեր ուղեկցող ստորաբաժանումներին տրամադրվում են համապատասխան դիմակներ և ձեռնոցներ, կրկին վարակի կանխարգելիչ այս բնույթից ելնելով, և այս պահի դրությամբ վերահսկելի վիճակ է քրեակատարողական հիմնարկներում, անհրաժեշտության դեպքում իրականացվել է թեստավորումներ, սակայն պետք է ուրախությամբ նշեմ, որ արդյունքները եղել են բացասական, այսինքն քրեակատարողական ոչ մի հիմնարկում վարակման դեպք չունենք։